Ուր են գնում տղեկ։ Երևանի սահման։ Կամ այնտեղից կշարունակենք Հրազդան, կամ էլ հետ կգանք այս նույն տեղը։ Բայց նայ մեռնեմ քեզ, Երևանի սահմանը չանցնենք, հա։ Հա ու մեկ էլ ախպերս, թանկը նստի տաքսին մեր վրա, թե չէ։ Հաստենք Երևան։ Հալա։ Աչեղնից բռնի ախի։ Հենա Երևանի տրաֆարետ է։ Կանգնի, կանգնի, կանգնի։ Երկու րոպեից գալիս ենք։ Ախպեր, մի հաստատ Երևանի սահմանին են։ Հա, բայց չտեսար տրաֆարետը վարուս։ Դե քծի, քծի փորձենք։ Հաստատ փորձեք դնանք տրակումա, թե չէ։ Քից։ Ոյ։ Ոյ, ես ու կանգնի ալա, կանգնի ալա, կանուշն է սպասի։ Այսօր մենք շատ կարևոր հյուր ունենք։ Գալու է Գլորիսի ներկայացիչը։ Ինքը պետք է գա ու զգա, որ դիմացը թիմա նստած։ Բանդա, օրկեստր։ Գլորիս Չկտավորյանն է գալիս։ Լևոն, ուզում ես նավսյակի լեզվիդ բրասլետ հագցնենք, հա։ Ի՞նչ որ էլ չխոսամ։ Չէ, որ այնքան չի երկար, որ Երևանից դուրս գա։ Ուրեմն այսպես, այսօր գալու է Գլորիսի ներկայացուցիչը, որպեսի պայմանագիրը քննարկենք։ Ինքը պիտի գա ու զգա, որ Գոֆաստը ապրում է Գլորիսով, որ օդում Գլորիսը կանգնած, որ օֆիսից Գլորիսի հոտ է գալիս, որ անձրոցիկը քաշում ես, հաջորդը Գլորիսը, որ ծորակը բացում ես, Գլորիսը ծորում։ Հասկացա՞ք։ Իմ ուղեղի ծալքերը ընկանեցին ձեր ասածը և ես պատրաստակամ եմ կատարել իմ առջև դրված առաջադրանք։ Ապրես։ Մալեցեց։ Եվ մենք պետք է ամեն ինչ ամենք, որպիսի դիմավորենք մեր հյուրին ըստ արժանավույնի։ Արժանվույն։ Հե՞։ Արժանվույն։ Արժանվույն։ Համար, ով է գրում է սցենարը, ես չեմ հասկանում։ Լևոն, գավա իմանաս, ով է սցենարիստը։ Չէ։ Անարձարդ, ասեցի չես համակատում գան։ Հա, ու տոպուզներն է չպահեր, Երևան ասնենք ու ասնենք պատմության գիրկը, չէ։ Տղեք, կարամ ձեզ միջև կենտրոն հասցնեմ։ Երևանի կենտրոն, չէ։ Ձեզ որ քաղաքի կենտրոնն է պետք։ Վաբշետը Հրազդանի, բայց ոչ հիմա։ Հրազդանից եք։ Էթնիկ Հրազդանից ենք, բայց հիմա Երևանում ենք աշխատում։ Գովազդային գործակալությունում էլի կրեատիվ ենք, ախպեր։ Հո Գոֆաստը չի։ Բայց ես ձեր մոտ եմ գալի, պայմանագիր պետք է վերանայենք։ Դու Գլորիսի մասին վստահեմ լսել եք։ Ոչ միայն լսել ենք, այլ նաև լսել ենք, ոնց են ռիպսի մենում նուն են Գլորիսի համար կռվում։ Իսկ տեղյակ էլ խեց դպրոպկա։ Եսի մախպեր ստեղ ոչ մի գամպոս ծմպոր չի լսվել, կարանք գնանք։ Լավ դե նստեք։ Նստեք։ Ելիս, այն երկուսիս տեղյակ ես, ես ինչ-որ ահագին ժամանակա չէ ներևում։ Չէ, տեղյակ չեմ։ Մի հատ որ խնդրեմ է GPS-ով կնայես նրանց, ուր են։ Չես տեսնում, զբաղված են, դու նայի։
Մի ոպե է, Էլիս, մի հատ նայ, հետո էլի կզբաղվես։ Ես չլինեի ինչ իր անելու։ Առանց քեզ ես ինչ չեմ պատկերացնում։ Էլի սկսեցիր վարորություն անել։ Լավ, մի խառնվիր իրար, շենքի տարածքում են։ Ռիպսիմե ջան, քո հիշողությունը քանի գիգաբայտ է։ Ինչի՞։ Ասել էի մեզ երկու հատ Ատ Մարտինը սուրճ բեր, ուրա։ Հզորությունը վատ չի, ուղղակի օպերատիվ հիշողությունն է, թույլ մեկ է վիդեոկարտը։ Ինչ մեզ մոբայլ սենտր զանգի, տես կարող եմ մեծ մեմորի քարտ ունենալ։ Ինչքան մեծ, Ռիպսիմեի տարիքի։ Իրականում սուրճերը վաղուց պատրաստ է, ուղղակի Գլորիսի ներկայացուցիչն ա եկել, սրանում ձեզ ա սպասում։ Բայց չի ասում։ Թողում եք մարդ բան խոսի, հազիվ էջից մի մասին մոներ անեք, ոնց էի Ոմս Քլաբի Զառան ու Լույզան լինեք։ Լավ, այդ հոգի նոտան մի հատ թարգում ենք ու լա մաժորից մտնում ենք կաբինետ, հյուրի մոտ։ Մեծ սիրով ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը։ Հրազդանցի Մուշոնը։ Մենք ձեմյակներով ճանապարհին հասցրել ենք մտերմանալ։ Հրազդանից գալու ճանապարհի։ Եթե ուշանալն եք ակնարկում, ասեմ, որ իմ պատճառով չեմ ուշացել։ Դե իհարկե, իհարկե ձեր մեղքով չէ։ Իրանց։ Մուշո ջան, ասա էլի ախպեր։ Չէ, չէ։ Ուղղակի ճանապարհին ինչ որ բաներ եղել, ոստիկաններ էին, բժիշկներ էին, փրկարարներ էին, ամբողջ տրասը փակ էր։ Տրասը։ Դուք տրասին ի՞նչ գործ ունեիք։ Հա՞։ Լավ, դրա մասին հետո կասեմ։ Հիմա չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Խնդրեմ։ Նախ ուզում եմ ասել, որ մեզ գողացնում է Գոֆաստի հետի համագործակցությունը, և մենք պատրաստ ենք երկարաձգել պայմանագիրը։ Շատ լավ։ Բայց մինչ այդ ուզում եմ մի քանի կետերի շուրջ քննարկենք։ Նախ ուզում եմ անպայման նշենք, որ Գլորիսը լրիվ նորություն է հայաստանյան շուկայում։ Բոլոր բաղադրիչները բնական են, չի պարունակում գլյուտեն, առողջարար է, կարող են օգտվել նույնիսկ ֆիտնեսից հետո ուժերը վերականգնելու համար։ Օրինակ ջեֆրուտո տեսականին շատ հանգիստ կարող է փոխարինել մաստակներին։ Ի դեպ, այսօր ես բոլորին հրավիրում եմ ծաղկաձոր։ Կներեք, այսօր չենք հասցնի, գործեր ունենք, դուք փոխվեք, մենք վաղակական։ Ձենները չլսեմ։ Բայց մենք ձեն չհանեցինք։ Բայց դու ասես մենք ձեն չհանեցինք։ Էլիշան, ես հզորությունը կկախես իմ կաբինետի պատից, հա՞։ Դու երեղա չես, որ գովասանագիր ես ստացել։ Իո, գովասանագիր չէ ցանկանում։ Մեր և Գլորիսի նոր պայմանագիրնը, լավ։ Так, իսկ հիմա անցնենք մեր գառներին։ Ոնց, գառները մենք ենք։ Ժողովուրդը արդեն ասում էլի, գառներին անդրադառնանք։ Չնայած մենակ գառները կարող են միամիտ հայտնվել տրասի վրա։ Դեռ ի՞նչ էիք անում դուք այդ տրասի վրա։ Բան են գնացե փորձենք։ Մեր համբերությունը։ Չէ, ուզում ենք իմանանք այս ձեր տված բրասլետները իսկականից տրակում են։ Տարակից մի հատ բրասլետ կտանք, գնացինք Երևանից դուրս, որ գմփստանք։ Այս սեզոն հրա տենց բան չէր եղել, որ ձեր պարտքը աճի ոչ թե սերիայի վերջում, այլ սերիայի մեջտեղ է հենց։ Պլյուս 50,000։ Չէ, չէ, 50,000 բրասլետի գինը, 50,000 էլ, որ մեզ չհավատացին։ Ապրես, ալաձեց, հիանում եմ քեզանով։ Ես էլ։ Հլը մի ռուպե, կարող ենք կապ կա այդ մայրուղուխը ցանման ու ձեր բրասլետների պայթացնելու մեջ։ Հե՞, հե՞, բոլ։ Ես տեսել ես։ Հա, մոբայլ ցենտրից առաջ հեռախոս է։ Վիդեոն նայի։ Այսօր առավոտյան պայթուն է տեղ ունեցել Երևանից մի փոքր հեռավորության վրա։ Դեպքի վայր հասած ոստիկանները պայթունի հանգամանքները չեն բացահայտել, բայց փոխարենը կարողացել են բացահայտել ամիսներ առաջ կատարված կողոպուտի դեպքը։ Հայ, ի՞նչ նույն է։
ու դրա պատճառով ինձ զրկեցիր Ֆուդիայումից լանչ պատվիրելու հնարավորությունից։ Այս սուրճ, սուրճ եմ բերել։ Ահա որ շտապ եմ, որի ատ մարդին այլ։ Մերսի շատ։ Լևոն ջան, հիմա ինչ վրա ես աշխատում։ Անգլերենից, ուզում եմ անգլերենից բարելավեմ, որ դրսի շուկայի համար էլ գողազներ մտածեմ։ Չէ, նկատի ունեմ հիմա, որ բրենդի վրա ես աշխատում, 379, Ռեյսոն, Ռոբերտո… Ոչ մեկի։ Բա կարելի է, բա որ Միքայլյան իմացա, որ չես աշխատում։ Որ չասես չի իմանա, բայց եթե ասելուց լինես, չմոռանաս ասես, որ այս ամեն ինչը տեղի ունեցել լանչի ժամին։ Խելա առես, ինչի պիտի ասեմ, ին բենեֆիտը որն է։ Էդեն։ Ճիշտ է, հեռու չի այդ օրը, բայց դիլադարձությունից առաջ ես ընկնում, վարուժություն ես անում։ Այսինքն։ Հանա, 23,100,000 պետք է գրեի, գրեցի 231 միլիոն, հետո ինչ։ Իրադարձություններից մի քիչ առաջ եմ ընկել, ընդամենը։ Մի թող վաղվա այն, ինչ կարող ես ավելացնել այսօր։ Բոլոր լրատվականներով այսօրվա պատյունի մասին են խոսում։ Նորմալ է, նույնը։ Բամմեր և Գլորիսի պայմանագրից ոչ էին խոսալու։ Հիցավոտան եմ, ունենց լարակ եկար, ես ասի նոր գովազդ ես բրել է։ Սիրտը սահավոր բատ բանը վկայում։ Չէ, նույնը ջան, ես ինչ ես խոսում։ Գովազդ գովազդային գործակալություն լսում է, ինչով կարող են ձեզ օգնել։ Ձեզ անհանգստացնում է կրտսեր սերժանտ Նիկողոսյանը։ Խնդրում ենք ձեր տնօրենին փոխանցել, որ նրան սպասում ենք ոստիկանության բաժանմունքում։ Նունե, փաստորեն սիրտը ճիշտ էր վկայում։ Ներեցեք, ինչպես։ Ասա ինչ էին սակոնց, տնօրենին ինչ էին ուզում։ Ներողություն, իսկ տնօրենին ինչ հարցով է կանչում բաժին։ Ուզում եմ այսօրվա պայթյունի մասին լսել եք։ Բում պայթյունը չեք լսել, բայց պայթյունի մասին այո, լսել ենք, հենց տնօրենը գա, ես ձեզ խոսք եմ տալիս, ես ձեզ անմիջապես կզանգահարեմ։ Այ, Հելիս, շտապ կապնում ես փաստաբանի հետ, կանչում ես տեղ, լավ, ես էիք ուզում, հա՞։ Ես ձեզ համար ունեմ երկու նորություն, երկուսն էլ վատ, որից սկսեմ… Բապից։ Չէ, այն մեկից։ Աչքիս ձեր պարտքը նույն սերիայում երկրորդ անգամ աճելու է։ Էդի վատներ, թե այն մյուսը։ Իսկ մյուս վատը, աչքիս դուք դատվելու եք նստեք ու այդ պարտքը գնա կորի։ Այս դրա վատը ո՞րն է։ Էդ իմ համարավատ, իմ։ Պաստաբանն ասեց ոչ մի տեղ պետք չի ներկանալ, ուղղակի ժամանակ շահի միջև հասնի գա Երևան։ Ուրա որ։ Եգիպտոս։ Արբոմա։ Այդ հրազդան հացերին պետք է որոշ ժամանակով քողարկել։ Ինչի՞։ Դե որովհետև իրանց կհարցակնեն ու կպարզե, որ այդ պայթուցիկները մենք ենք իրանց տվել։ Ճիշտ է, ու պլյուս, որ իրանց շահագործում ենք, բար դրանց կցի պահեստ։ Չէ, Կովհաստի տարածքից պետք է դուրս բերել դրանց։ Էդի չի նրեցի, կարող են ձանից հեք բանբասում։ Ոնց էլ իմացար։ Ռոբերտեի գովազդը, մոբայլ ցենտրի ակցիան, Կոկո Կորեան Բյութի արշավը թողած, հենց քեզնից էինք խոսում։ Բայց չի հենց մտասուս մնացիք։ Ռիպսի մեջան, քեզ մի հատ խորհուրդ տամ, ծրի։ Ծրի մեն խլնի կուտեմ, դուր, իհարկե դուր։ Մենք ես օրինակ ենք ծառայել, ու լավ կլնի, հետևես մեր օրինակին։ Այսինքն, ասում ես, որ մտար սուս մնացինք, չէ՞։ Ռոբերտը նկատի ունի, որ մտնում ես, սուս մնա։ Խոսքը վերանես, արդեն հասկացամ ինչի մասն է ուզում ասել։ Ինձ ինչի ես թարսնայում, ինքներ ասողը։ Բա դու ինչ ես տենց առաջավորվում, ինքը շեֆ է, կարա մի հատ էլ ասի, մի հատ էլ խայթի, մի հատ էլ հրաս մտանի։ Ես բարը պաշատ ոնց որ պաշտունյա լինի, քանի գնում հարստանում է։ Եթե եմ ինչ կես հրաս մտարը, իր։ Մի քանյան ջան։ Վարտան, դու իմ բանը մտածել։ Ու ինչ քանով ավելանալու մեր պարտքը։ Այսինքն։
Այսինքն դու հենց թույն բան ես մտածում, մեր պարտքը ավելանում է։ Զրտանին նայլերը կաշի տոն ես տալ է, արա։ Վանուշ, Միքայլյան այնքան այդ ֆլու մաստերով մեր պարտքը գրե, որ ֆլու մաստերի փողն էլ է հաշվելու։ Դե որպես չեմ ասի։ Մի ասա։ Ուրեմն չեմ ասի։ Լավ, գոնե հեռուստադիտողի համար ասա։ Զրտանը զելի ու զորով չի, աղբեր։ Ասում եմ, եթե ոստիկանները մեզ հարցաքննելու են, պիտի ճիշտը պատմենք, չէ՞։ Ապրես, այդ է միակ շանսը, որ մենք կարողանանք ստեղից փրկվենք։ Համաձայն եմ։ Ապրես։ Ձեզ համար թույն նորություն ունենք։ Ապա։ Այսօր ձեզ դեյով ենք տալիս։ Ինչով եք տալիս։ Հանգստյան օր, արձակուրդ։ Գնացեք, ինչով ուզում եք զբաղվեք։ Բայց առանց ծամոկատ։ Սպասեք, գուշակ եմ, կամ ձեզ նոր կարգախոսը հարկավոր որեկել եք մեր մոտ, կամ գովաստ։ Ինձ ձեր տնորենն է պետք։ Հիմա կուղեկցեմ, բայց ըստ մեր ներքի կանոնադրության պետք է մի հատ սելֆի անեք, դեմ չեք։ Բայց մարդ չի հասկանում, այսօր լավ օր է, թե վատ օր է։ Մի կողմից լավ է, որ գլորիսի հետ պայմանագիրը երկարացրեցինք, բայց մյուս կողմից է ոստիկանությունը։ Լայֆ հակ ասեն։ Ո՞վ է։ Եթե ուտում ես գլորիս, ուրեմն լավ օր է։ Լավն է։ Կամ դրա մյուսը, եթե լավ օր է, ուրեմն հաստատ կուտես գլորիս։ Այդ մեկը ինձ ավելի դրեք։ Տիկ-տակ է, պարոնայք, ձեզ մոտ աստղեր են եկել։ Ես գիտեի, որ այդ օրը մի օր կանգնի։ Բարև ձեզ։ Կներեք, ձեզանից ո՞ր մեկն է տնօրենը։ Ինքը։ Չնայած դա այդքան էլ կարևոր չէ, ես լավ լուրերով եմ եկել։ Լսում եմ ձեզ։ Ձեր աշխատակիցների շնորհիվ ոստիկանությունը բացահայտել է մի հանցագործություն, որը ամիսներ շարունակ չեն կարողանում բացահայտել։ Այո, այդպիսին է գոֆաստը։ Մենք բացահայտում ենք այն, ինչը դուք չեք հասցրել բացահայտել։ Ուրախ եմ։ Նաև ուրախ եմ հաղորդելու, որ գոֆաստ ընկերությունը մեր ոստիկանության կողմից արժանացել է պարգևատրման։ Բայց պարոն փող գնդապետ ջան, ես ինչ նեղություն եք քաշել։ Կրսեր սերժանտ։ Նախ կուզենայի տեսնել այն մարդկանց, ովքեր պայթեցրել են հանցագործների պահեստը։ Իսկ դա պարտադիր է։ Ձևականությունն է, բայց պարտադիր է։ Ժանգի, ժանգի թողան։ Եսա տեսնենք մեր խուլիգանները ուր են, բերման ենթարկենք։ Ինպես այն դուք ասենք։ Նստեք, նստեք, մենք են ասենք, էլի։ Կրենի մենք չեն ասենք։ Տա-տում-լա-տում-լա-տա, իմ ընգեր կարոնա, տա-տում-լա-տում-լա-տա, հայն տա-տում-լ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 ա-տում-
Արագ եկեք օֆիս։ Բայց ինչի համար հլը նոր համվել ենք։ Ոստիկանությունը ձեզ է սպասում։ Արագացրեք։ Ծրտան, հելանք օֆիս։ Ես ինչ շուտ անցավ արձակուրդը։ Հա, այլիս ասեց մլիցեք եկել են օֆիս մեզ են հարցնում։ Բայց ես տեղը հիշեմ, ես ինչ շատ թույն տեղը էլի կգանք։ Լավ։ Գնացան, վար ուշտ։ Ոստիկանության կողմից հայտնում ենք ձեր շնորհակալություն և դուք ստանում եք դրամական պարգև։ Լավ կլիներ դոլարային պարգևի արժանանային։ Ուսամ գումարը նույնպես կծառայի իր օգուտ հայրենիքին։ Մի վարկյան չկասկածեք, պարոն ոստիկան։ Իսկ այժմ մեկ հարց, ինչով եք պայթեցրել և որտեղից ձեզ այդ պայթեցիկը։ Այդ պայթուցիկ չէր, այդ… Բո
բոմբ։ Նոր տարուց մնացած բոմբ էր, գցեցիք տենց եղով։ Աչքիս մենակ ոստիկանով չպրծանք, երևի բժիշկ կան չեն։ Ոնուր։ Բոլոր լուրերով ձեզ են ցույց տալի, ամբողջ ճրազդանը ձեր մասին է խոսում։ Պաստորեն զվյոզդ ենք դարը։ Ձեր դպրոցի դասարաններից մեկը անվանակոչել են ձեր անունով։ Դասեր պապա ջան, բայց աստված առաջ պապ ջան, որ հետ եկանք, հետս քնիկ եմ բերելու։ Պետի վաբշե բոմբ բան կլնի, կակրազ էդ մի միլիոններ, որ տվել են, հարձանիք կանենք։ Ինչ մի միլիոն։ Ոնց, բա ոստիկանությունը ձեզ մի միլիոն դրամական պարգև չտվեց։ Ալո, ալո, ուր կորանք։ Ռոբերտ տվերը փոխի, հա։ Մինչև մտնելը տուկ-տուկ են տալի։ Չնայած դուք ուր, տուկ-տուկը ուր։ Կարևոր բան կա խոսալու։ Մենք հենց նոր իմացանք, թե ինչ է դրամական պարգևը։ Ծիծաղալու է, որ հենց նոր իմացաք։ Ու դուք օգտվելով նրանից, որ մենք մի քիչ չգիտենք թվերը, մեկ էլ բառերը, մեզ չենք ասել, որ մեզ մի միլիոն դոլար են տվել ոստիկանությունից։ Ուրամ մի միլիոնը։ Դենդ մակասած։ Նախ սկսենք նրանից, որ դուք ոչ թե մի քիչ չգիտեք թվերը, այլ ընդհանրապես չգիտեք թվերը։ Երկրորդն, հեսա, ձեր 1 միլիոնը։ Ընտրեմ։ Բայց այդ միլիոնից 50,000 պահում ենք մեզ չհավատալու համար։ Չէ, Էլիս, արի այսօր ոչ մի բան չպահենք, այսօր լավ օր է։ Արի, այս անգամ ոչ մի բան չպահենք, մյուս անգամ եթե չհավատացին, մի անգամից 100,000 եք պահում։ Բարձր։ Լևեմ են երկսով։ Դու ռակիարը։